Պոպլո ջան, մի բան հարցնեմ էլի։ Իսկ այդ Միացյալ Արաբական Էմիրությունները Վազգեն Սարգսյանին ինչի մրցանակ չէին տալի։ Հիմա օրինակ են Ղազախստանը, տեսար, Նիկոլ Փաշինյանին Արցախը Ադրբեջանին հանձնելուց հետո տվեց ոսկե արծիվ շքանշան։ Վազգեն Սարգսյանին Ղազախստանը ինչի չէր պարգևատրում։ Արցախը էի վերցել։ Պատկերացնում ես, Պետրոս։ Արցախում վերցել Վազգեն Սարգսյանին, ասում են Արցախի հերոս, ոսկե արծիվ շքանշան։ Հիմա որ Ղազախստանում եկա է ոսկե արծիվ։ Ղազախստանում կա տվել են, Արցախին են տվել։ Վազգենին էս մուսուլմանական երկրները Վազգենին մրցանակ, տենց է ոչ մեդալ տվին, ոչ պարգև տվին, ոչ մի բան։ Մենակ Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս։ Մի կոպեկ փող չեն տվել Վազգենին։ Կարար չէ՞։ Էդար մի միլիոնը ստանար, խաղաղությունը հաստատվեր, նստեր,